17-ամյա Անդրանիկ Մութաֆյանի կյանքում այսօրը ճակատագրական է։ Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի դերասանական արվեստի բաժնի դիմորդը վերջին վճռորոշ քննություն է հանձնում։ Դերասան դառնալու համար նա արդեն 2 փուլ հաղթահարել է պատվով։ Առաջինը տվել եմ դերասանի վարպետություն, ունեցել եմ պատրաստի էտյուդ, անվանել եմ էտյուդը Գերի, պարել եմ հանձնել, երկրորդը տվել եմ բեմական խոսք, հանձնել եմ Լեոնիդ Ենգիբարյան աղջիկ, որ թռչել գիտեր, Շանդոր Պետերֆի առաջին դերը։ Երրորդ քննությունից, որը իր մեջ ներառում է որևէ պիեսի վերլուծություն և հարցազրույց, Անդրանիկը չի վախենում, բայց ցանկանալ ներկայացնել Շեքսպիրի Օթելոն։ Պիեսից սովորեցի այն, որ պետք չի ամեն մեկին վստահել, մինչև դու համոզված չլինես դրանում ու անիմաստ ողբերգություն չսարքել ամեն փոքր բանից։ Թեև Անդրանիկի տոմսում Օթելոն չհայտնվեց, սակայն քննասենյակից նա դուրս եկավ բարձր տրամադրությամբ։ Ինձ էր որ շատ ուզածս չէր, բայց էլի լավ էր։ Հիմա սպասում եմ գնահատականի։ Դերասան Նարեկ Դուրյանը արդեն 3 տարի ինչ մասնակցում է ապագա դերասաների ընտրությանը։ Նա այս տարի առաջին անգամ կուրս է հավաքելու։ Պարոն Դուրյանը վստահեցնում է. «Մենք տաղանդավոր երիտասարդների պակաս ունենք, սակայն արվեստը միայն աշխատասեր տաղանդավորներին է սիրում»։ Երբ ասում ես Վիլյամ Սարոյանը, ով ասում են նկարիչ, ինձ համար դժվար է ընդունելը։ Բայց անկասկած լավ երեխեք կան։ Երեխեք կան, որ մենք արդեն կրվում ենք, ով ուզում վերցնի։ Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտը այս տարի հայտ է ներկայացրել 233 դիմորդ։